Avur. Pari luis. Abrik. Park astuto. Park astuto hazar park. Vor aisor tatsial artsentsank. Tatsial astuto ais keretik. Stertat ashkhade tatsial geweiling. Antsial shabat tsezisi vor gernalal Այս կիրակի չգրնամ կալ ձեզ հետ միասինը լալ, բայց պամը պատմեմ ձեզի, որ շատ հետաքրական։ Ինչու համարս եմ, որովհետև այս վերջին կոն է արնվազն երեկ օրերը, պավագան վազվրդուկի մեջ է։ Աբրին մեր երիտասարդները հազար աբրին, իսկապես այս ապրիլյան եղերնի օրերուն, որ հիշատակման օրերուն ավելի ճիշտ, ամեն դեղ մեր երիտասարդները, Անուշիկ, երբ որ կտեսնեմ, մեկուն ալ բռնեցի, գիտես ինչ, ես ալ կուտարիքի դեին է, քեզի պես ասանք, աղոր մը գվազեի, հիմա ձերացա, անոր համար ատկար չեմ գնարվազել, բայց ոչ ինչ, շատ միացյալ հայ երիտասարդները այնքան գեղեցիկ ծրագիր ունեին, գլենդելի քաղաքապետարանին մեջ հսկում եղավ, մոմավարություն եղավ, այդ մոմավարությունն հաջորդ առավոտ բոլորս միասին կացինք Little Armenia կոչված, Բզդիկ Հայաստան կոչված Հոլիվուդի թաղամասին մեջ քայլարշավերինք և նաև այնտեղ շատ քեղեցիկ ծրագիր եղավ քայլարշավի ավարտին, մեկ մասնալ հետո կնած թրկական տեսպանադան արջևը փողոքի ծույց եղավ։ Այս ամեն վազվրդուկ են հետո, այսօր արդու տունեցիները ասին, Արարատ հոմ չես երթար, չէ, այսօր պիտե գիրակի հանկստանաս, այդ վարգյանին, եվ ասիկա նայեցեք, որ ես զանգարեցի Ռուզանին, այդ վարգյանին ես կլսեի երջանկա հիշատակ Վասկեն առաջին վեհապար հայրապետի քարոզը սիրո մասին։ Եվ երբ որ տնեցիները հարցուցին, որ պիտի երթաս Արարատ, թե դունը պիտի մնաս, ասի Արարատ պիտի երթա։ Ինչու համը, ասի պիտի երթա իրենց սիրո մասին պիտի խոսի։ Եվ ուրեմը Վազգեն վեհապարը այսպես կսկսի իր քարոզը, որ գսե սերը, աս իմը սեր թե։ Արարատ հոմից է, ուրեմը, ոչ իչ, կլա։ Հրամե, կլսվի, այն, չի լսվի գոր։ Գնել, ասանք հիմա ավել, լավ է, լավ է, հիմա ոչ է, համը չի դերոքիս, համը չի, կիչ մավերի պարձր կխոսիմ, սիրով, ուրեմը, բիրի վեհապար հայրապետի քարոզը կսկսի սիրո մասին այսպես, և գսե սեր մայրն է ամեն պարության։ Մարդկան մարդկության պատմության մեջ արհասարակ։ Սերը մայրն է ամեն պարության։ Եվ իհարգե աշխարի մեջ տարբեր սերեր կան, չէ։ Կա գին և ամուսնու սեր, կա ձնողի և զավագի սեր, կա ազգային ազգի մշակույթի սեր, եղբայր քույրերու սեր, սեր մարդկության, սեր բնության, ամենը այս կեղեցիկ սերն է, բայց այս ամենը մեզի կտանի մեկ տեղ։ Շատ հաճախ աստվածապանության մեջ կհարցնեն, ինչու աստված ստեղծեց մեզ, ինչ պետք ուներ մեզի։ Անոր պատասխանը աստվածապանությունը կուտա, որովհետև մեզ սիրեց, աստված մեզ սիրեց,
Եվ ինչպես որ այսօր ավետարանի մեջ կարդացինք, եւ նույն ավետարանիչը Հովաննեսը կբացատրի Աստծո սերը, երբ կսե Աստված այնքան սիրեց մեզ, որ իր միածին որդին ղրկեց, որպեսի երբ որ հավատանք, հավիտենական կյանք ունենանք. Ինչ գեղեցիկ է, սեր է, սեր շատ կարևոր է սիրելիներ, որով հետև առանց սիրո մենք պարապ տակար, պարապ իսկապես անիմաստ կլամես մեր կյանքը առանց սիրո։ Եվ այսօր ես կուզեմ հատուկ շեշտել ազգասիրության մասին, հայրենասիրության մասին, թշպախտապար մեր պատմությունը լեցուն եղած է պատերազմներով, լեցուն եղած է, բացեք հայոց պատմությունը եւ իրի տեսնեք, որ շրջամը չէ եղած, որ պատերազմը չենք ունեցած, զոհեր չենք ունեցած, միշտ, բայց ինչն է մեզ, ես այս հաճախ կհիանամ մեր ազգի վրա, որ այս ամենեն հետո, ինչպես որ ֆրանսացի գրողը գսե, Անատոլի Ֆրանս 1916-ին տեսնելով հայերու չարդեն վերապրող այդ եղերնեն վերապրողները, որոնք հասեր էին արդեն Ֆրանսա, եւ Անատոլի Ֆրանսը ինքը լավ բանաստեղծ է, լավ վիբասան է, եւ ինքը գսե հայ ազգը ցավով կտեսնի այդ վերաբրողներուն եւ գսե հայ ազգը կարծես թե չնչվեցավ, բայց այս ազգը չի վերջանալ, որովհետեւ այն ազգը, որ մերնիլ չի գիտեր, պիտի երկարապրի։ Մեր ժողովուրդը, մեր հայ ժողովուրդը, ըսպյուրս աշխարհի, հիմա նայեցեք սիրելիներ, այս փոքր մադրան մեջ, եթե հարցնենք ամեն մեկուն, ուր ծնած ես, որ երկրեն եկած ես, մեզ մե ամեն մեկը տարբեր երկիր մը պիտի ասե, ինչն է մեզ կապողը, ինչն է մեզ կապողը, մեզ կապողը սիրելիներ, այդ վերջին մասնիկն է, երատար սուրբ մասնիկն է, որ կկոչվի հայ, լիպանահայ, սուրյահայ, բոսահայ, չեմ գիտեր, իրանահայ, այդ արջևի բաժինները հանեք, վերջին վանգը գմնա հայ։ Եվ ամենի կարևորը սիրելիներ, այդ վերջին երատար վանգն է, որ մեզ այստեղ եւ ամբողջ աշխարհի մեջ կմիացնի փառք Աստծո, այն ազգը, որ մերնիլ չուզեր, չի գիտեր, կապրի։ Եվ մեր պատմության մեջ նայեցեք, օրինակի համար ես անգերծս եմ, այո, սիրելիներ ունեցա, որ այս վերջին 44 օրվա պատերազմին կորսնցուցի, հարազատներ, արյունակիցներ, բայց միշտ պատասխանը կտա, որ զիս կրծավ լիովին ամոքել, լիովին մխիտարել Սուրբ Գրքի մեջ, երբ Հիսուս Քրիստոսը ասավ, ես եմ կյանքը, ով որ ինձ կհավատա, պիտի ապրի։ Իսկապես ես ճիշտ է, այդ մեր նահատակ, երիտասարդ, անուշիկ, լույս,
Զինվորներու հոգիները հանցնեցի իմ աղոթներուս մեջ Քրիստոսին եւ մխիտարվեցա ու մեր հայոց պատմության մեջ պատասխանը կդա եւ 451 թվականին նույն պատկերն էր Հայաստանի մեջ հզոր Բարսկաստանը հզոր եկավ իր հազարավոր զինվորներով եւ մեզ ուզեց փնաչեն ուզեց մեզ ծունգի բերել եւ մենք այդ ժամանակ Երևագայեցեք 451 թվականին մենք գործունեցինք 1063 զինվորներ որոնց հետո այդ զինվորները դարձան նահատակներ եւ հայ եկեղեցին այդ զինվորները այդ նահատակները սրբացուց եւ մենք կտոնենք միշտ մեծ բաքեն վերջին այսին առաջ մեծ բաքեն առաջ 5-7-ին կտոնենք վարդանանց տոնը եւ վարդանանց տոնը կհիշատակենք բոլոր այդ նահատակ զինվորները Ես վստահ եմ, որ մեր եկեղեցին նույնպես այդ գեղեցիկ քաղաքը պիտի ունենա, որ այս 44 օրյա երիտասարդ անուշիկ լույսով լեցուն մեր երիտասարդներ, զինվորները, որոնք իրենց կյանքը տվին, պիտի սրբանան, պիտի սրբատասվին, ինչպես մեր վարդանանց պատերազմի զինվորները եւ պահմը հարցնենք, չէ՞, այսօր մենք խոսենք սիրո մասին։ Պահմը հարցնենք այդ զինվորները ինչու անմահացան, նահատակվեցան, որովհետեւ իրենք կսիրեին իրենց երկիրը կսիրեին իրենց հողը, կսիրեին իրենց ազգը։ Եվ ճիշտ է, նորեն գսեմ, սիրելի մը գործընծնելը շատ դժվար է սիրելին։ Բարերով չի ես կրնար բացատրել, ես ինչպես կերթամ եւ այդ մորը, որ ելապրուրին վրա իր զավկին Տերեզմանի վրա նստած ինչ բարեր եմ իրեն որ մխիտարեն բացի մեկ խոսք որ զավակը Քրիստոսի հետ է ուրիշ մխիտարական խոսք չի կա սիրելիներ որովհետև Քրիստոս ինքը ասավ ես եմ կյանքը ով որ ինձ կհավատա հավիտյան պիտի ապրի ասես սիրելիներ ուրիշ բան չի կա եւ գրնամ անցավ ցեզի ասել 2018-ին եւ սեպտեմբերին կգտնվեի եւ իմ հարազատս, իմ հորեղբորս հարազատ թորնիկը, արինագիս թորնիկը, վերջին անգամ սեղան դրած էին, ես վերջին անգամ ես հոն տեսածինք։ Եվ երբ որ մտահոգվածսի, որ կարոսի, հորեղբորս անուններ, որ իրեն դրված էր, կարոսի, հիմա եթե եսի, Հայաստանյան պասպորտ չունենայիր, Հայաստանյան քաղաքացի չլայիր, այսօր պատերազմի չէին տանել քեզի։ Եվ ինքը շատ լուրջ, 18 տարեկան, երիտասարդ ինձ թաց տվավ, ինձ թաց սորվեցուց, ասավ, ամո, հորեղբայր, ես այս հողը կերտամ պաշտպանելու, այդ հողի վրա Իմ մայրս, իմ քույրս կապրի, ես այս հողը պաշտպանելու կերտա։ Ասի սեր է սիրելիներ։ Եվ այսօր մենք որ կխոսինք սիրո մասին, կխոսինք նաև ազգասիրության մասին, հայրենասիրության մասին։ Երևակայեցեք մեր ու կես միլիոն նահատակները, որոնք բոլոց մեջ Հովագիմյանները կան Ուրֆա քաղաքին։ Եվ գիտեք, չէ՞, ուրֆացիներն ալ
հրահանգի եկավ, նախ մեմը տղակները արին դարին զինվորության և սպանեցին չվերադարձան, հետո գիներուն և փոքրերունը զինվոր թուկալ պետք է երտակ և ինքնապաշտպանություն և այլ։ Երեք ուսուցիչներ Հովագիմյան, որոնք մեկը Բուրսայի մեջ, մյուսը երկուքը Բոլսո մեջ ուսուցիչներ էին, և իրենց ասվեցավ, որ փախեք, կացեք Եվրոպա, գյանքերնիդ փրկեցեք, նավը նստեցեք, Հունաստան կացեք, հետո Բուլգարիա, հետո Ավստրիա, կազատվիք։ Այդ երեք ուսուցիչները, որոնք կրնակ նայիր, Google-ն է, կտեսնեք, իրենք New York Life-ի մեջ, Life Insurance արմողներեն էին, ասին ոչ, մենք եթե ազատինք, հապա մեր ընտանիքը ինչ պիտի ելա, հապա մեր սիրելիները ինչ պիտի ելան, և վերադարձան Ուրվա, և այնտեղ նահատակվեցան։ Սիրելիներ, կերակույն սերը այս աշխարհին մեջ իր կյանքը նվիրելն է ուրիշի։ Եվ ոչ թե միայն այս ամենը խոսքով, այլ կործով, այլ կործով սիրելին է, որովհետև մենք ճիշտ է, մարդ արարած ենք, փոքր բաները կնեղվինք իրար մեջ, ինձի պարև չի դեվավ, կովես անձավ, ինձի ձուր-ձուր նայեցավ, ինձի թելևոն չրավ, ինձի այսպես միշտ տշկո ենք մեր կյանքին մեջ, և այնքան բզդիկ ճղջին պաներով մեր հոգին գնեղացնենք, կոշիկս նեղ է, գով ոտքս կծարցնենք, է հանե թապե, ուրիշ պան մահակիր, պարավի ինչու սիրտը պիտի նեղացնես, փոքր պաներու մեջ, ուր թիմացը մարդիկ, իսկապես թժվար կյանք կապրին, թժվար ասելով իրենց կյանքը հիմը փոթորգոտ է, ինչպես մենք աղոթեցինք Հայաստանի Հանրապետության, Հայրապետության և նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներու ղեկավարության, հանցինս պարոն նախագահին, որ երեք ցեղասպանությունը վերջապես ընդունեց, փառք իրեն, բայց այսով չվերջացավ սիրելիներ, այսով չվերջացավ, որովհետև դժբախտաբար, միշտ այս պատերազմը կա և պիտի լինի աշխարհի մեջ, բարին չարին դեմ, չարը միշտ պիտի ուզե մեզ ծնկի բերել, բայց բոլոր դժվարություններում մեջ, աշխարհի մեջ ամենադժվարին օրն իսկ մեր աչքերը պետք է հարին դեպի Քրիստոս, դեպի Խաչյալ Հիսուս, և անոր դակ պիտի տեսնեք Մարիամ Աստվածածինը, երևակայեցեք Մարիամ Աստվածածինի զգացումը թուքան մեկատ վարգյան մը զգացեք, իր 33 տարվա տղան, որ աշխարի մեջ ոչ թե միայն չարություն չեր հրած, այլ մարդոց միայն պարություն հրած էր, և հիմա չարը զինք խաչ կհաներ, գիտակ ծապար ինքը պարձացավ խաչ, արյունը թապեց կեզի համար, ինձի համար, մեզի համար, պարկը լա Հիսուս Քրիստոսի արինը, որ մեզ լված, մեզ մակրեց, և այսօր, և կերթանք, հիմա պիտի խնդրեինք, որ մի հատ անպայման մեր գործված, գործված չպիտի հետք ասմ, զոհված երիտասարդներու համար հոգվոց աղոթենք, մեկ հատալ թուրսը մոմահանենք և այնտեղ խունք տնենք և այնտեղ այդ արձանիքով նաև հոգվոց մը ասենք, կարևոր է միասնապար աղոթելու համար։ Իրերի Yeah.